սիրելի ներկաներ, մենք արդեն համոզվել ենք, որ մեզ միավորողը սերն է, առ հայրենիք, առ մարդկություն, առ հայրենի արժեքները։ Ես ուզում եմ սկսել մեր մշակույթի ամենաանվանիներից մեկի, ջութակահար Սերգեյ Խաչատրյանի խոսքով, ով իր համերգի ընթացքում ասաց. Հայաստանում ոմանք փորձում են մեզ զրկել մեր հիշողությունից, մեր ավանդույթներից, մեր արժեքներից. Առանց դրանց ես ոչ միայն ստեղծագործել, ապրել չեմ կարող անգամ. Բոլոր ազնվական հայերը այսպես են մտածում, և խառնացիներն են, որ գալիս են և փորձում են ջնջել մեր եղած պատմությունը, փորձում են սահմանել իրենց օրենքները, որովհետև թույլ է, տկար է, չի կարող ուժեղի կողքը կանգնել, փոշիանում է, փլուզվում է։ Նրանք, ինչպես նկատել եք, ծիծաղով էին երաբլուր բարձրանում, նրանք փորձում էին բռնություն կիրառել հերոսների ծնողների հանդեպ, որովհետև իրենց համար հերոսը սովորական հարկատուն է։ Այսինքն, պարտականությունը մարդու համարում են հերոսություն, այդքան տկարամիտ են, այդքան տգետ են, բայց ոչ, եկեք տես չմտածենք, այդքան խորամանկ են, որպեսզի կարողանան ջնջել մեր ինքնությունից, որպեսզի կարողանան արմատից մեզ պոկել և են խլածաղիկների նման փկչել ու աշխարհով մեկ ծրիվ տալ, չի լինելու այդպես։ Նրանք իսկապես սխալվել են և ինչպես հայոց սրբազանը ասաց, նրանց խոփը քարի է ռասնեկել և այլևս չի կարող շրջանցել ու անցնել, դրանք այդեղ են լրվելու են, այն ինչ արեցին, ինչքան խոշտանգեցին, խմեցին մեր զավակների արյունը վամպիրի պես, նրանց քաջությանը անգամ տեր լինել չկարողացան և իրենց քաղաքական խայտառակ պարտությունը փորձեցին զինվորին վերագրել, այն դեպքում, երբ տարածքները հանձնեցին պատերազմից հետո, սա խայտարակություն էր, սա սրիկայություն էր, սա դավաճանություն էր կրկին անգամ հերոսների հանդեպ, և այդ հերոսները, որոնք իրենց արյունով կարողացան սնուցել հայրենի հողը, սրանք նվիրեցին թշնամուն, սրանք ավելին են քան դավաճանը, որովհետև եթե դավաճաններին կարողանում ես դուրս տեսնել, սրանք իսկապես ավելին են։ Սիրելիներս, ես ուզում եմ մի բան հիշեցնել, ինչքան էլ այդ գոյանքները փորձում են մեր հիշողությունը ջնջել, միևնույնն է, դա սեպագրված է մեր հիշողության պատին, դա այլևս չեն կարող ջնջել, սրանք եկան ինչով, խաբեությամբ, բերեցին հերոս Աբաջանի պապ ներկայացրին սրիկա մեկի, ով իր նման շարլատան էր, ընդհանրապես կապ չուներ Աբաջանի հետ, բայց հանձնառություն ուներ այդ բիզեն գար և ներկայանար որպես հերոսի պապ և պատմել, թե ինչ երազ է տեսել, դուք սրիկայության չափը նայեք, նրանք ստով ու կեղծիքով եկան դագաղներով, սրանք որև է կապ չունեին հայերի հետ, այս սրիկայա խումբը իսկապես եկել էր ազգու հայրենիք ջնջելու, բայց իրենց տերերը իրենց է սխալվել էին, և եթե կհիշեք, հենց առաջի հարձակումները եղավ հայոց առաքելական եկեղեցու դեմ, որովհետև այս սրիկայա խումբը շատ լավ գիտեր, որ եկեղեցին ոտքի է հանելու հայ ժողովրդին, որովհետև դարերով կարողացել է պահպանել ազգին, և սարդարապատը դրա վկայությունն է, հիշեք Գևորգ Վեհապարին, ով դուրս եկավ Էջմիածնից և հայտարարեց, ավելի լավ է ես այստեղ զոհվեմ, քան թողնեմ հայոց Էջմիածինը և ընդհանրապես այս տարածքները լքեմ, այո, մեր ոգեղենությամբ, մեր ոգու ուժով, նաև մեր ֆիզիկական ուժով կարողացանք այդ հաղթանակներին տեր կանգնել և ինչպես երկի մեջ է հնչում, երբ չի լինում երկու ճար, խենթերն են գտնում հնար, շարլատանները, դավաճանները, լրտեսները պիտի հեռանան։ Ես վստահաբար գիտեմ, որ ամիսների ընթացքում բոլորովին այլ երկիր ենք ունենալու, բոլորովին այլ ժողովուրդ, երբ իրեն ասելու են լսի, դու հաղթական գենի կրողն ես, թող քեզ չխաբեն, թե դու սողալու ես Թուրքի առաջ, այդ թուրքն էր, որ քեզանից խաղաղություն էր մուրում էր, հեր ու տկա փրկել էին, հայերի ոտքերի տակ խաղաղություն էին մուրում, և գնում էին Ռուսաստանի դռները, որպեսզի գան մեզ ստիպեն խաղաղություն կնքենք այդ ողորմելիների հետ, որոնց համար սա չգիտեմ ինչ է դարել, ինչ նվեր է, և սրանք մտացում են, այս են նույն հայերն են, որոնց առակ մենք չոչել էինք,
Սա նույն ժողովուրդն է, իհարկե ժողովուրդը նույնն է, բայց ես ասել եմ, երբ արյուծներին ոչխարն է առաջնորդում, հաղթանակներ մի սպասեք, սրանք պարտության սիմվոլներն են, իսկ պարտության սիմվոլները հաղթություն բերել չեն կարող։ Սիրելիներս, ես ուզում եմ մի բան ասել, մենք հիմա ունենք մի առաջնորդ, որը ոչինչով չի կաշառվում, ինքն էլ մարդ է եւ կաշառվելու իհարկե գինը կա, դա հզոր հայրենիքն է, հզոր հաղթական ժողովուրդն է, երբ կլինի, այ այդ ժամանակ կարող եք ասել, բոլորով, մենք բոլորով կաշառեցինք մեր սրբազանին, ուժեղ հայրենիք ստեղծելով, հաղթական ժողովրդի կերպարը վեր հանելով։ Սիրելիներս, գիտեք, իսկապես հուզումները շատ են, որովհետև ես առաջին անգամ եմ իմ զգում, որ մեր հերոսների հոգիները մեզ հետ թևածում են։ Իրական զգացողություն է դա, որովհետև ես հիմա կարողանում եմ նայել իմ զավակի հոգու աչքերին, իր պատկերին եւ ասել, որդիս, քո հերոսականությունը անհետ չի մնալու, մենք առաջնորդ ունենք, ով հաղթություն է բերելու մեր երկրին, մեր ժողովրդին, Հագնած սրբազանը իսկապես այդ եզակիներից է, մոլորակի վրա քայլող եզակի հոգևորականներից, ով հանձնառություն ունեցավ այս դժվար պահին կանգնել իր ժողովրդի կողքին, առաջնորդել մինչև հաղթություն, իսկ այդ հաղթությունը բոլորիս մեջ քնած է, արթնացնել է պետ, եւ մենք եկել ենք նաեւ Սարդարաբադի զանգերի հնչողությամբ մեր հաղթությունը արթնացնել եւ գնալ հաղթության ճանապարհով։ Սրբազան, որ գնալու ենք սրբազանի առաջնորդությամբ, իրերի սրբազան, քեզ ուժ ու կորով, եւ փորձեմ հիշել, իմ պատմությունը անավարտ մնաց, ես ում պատմության կրողը եղա, նայեցի հրվում իմ մայրեր սմքած, մի ֆիդայի էր ու մի աբեղա, նրանք ուր հասան, մենք ուր մնացինք, ով է Օսլայված ձեռքն է պարզել ինձ, միթե մեկը կա մեզանից բացի, որ պիտի լինի անկեղծ կարեկից, արյունը սթափվեց, ես սայթաքեցի, եւ հիմա ինչ եմ աշխարհից ուզում, միթե մեկը կա ինձանից բացի, որ կհասկանա իմ ցավի լեզուն, միթե մեկը կա մեզանից բացի, որ մեր հաղթության շքերտն է ուզում, հեռավոր նավեր, քոչվոր դրացի, արյունս լիզող անաղու հաչշուն, հետ պիտի դառնամ, անավարտ մնաց, իմ հաղթությունը այնտեղ է քնած, գնանք մեր ձեռքով մեզ սրբագրենք։